Դրա համար կարճ կապելով ընդհանուր առմամբ այսօր երկար չեմ զրուցելու, որովհետև մտադրություն չեմ ունեցել ուղիղ եթեր անելու, բայց ստիպված եմ։ Ասեմ էսպես, կներեք, կարող է ձեզ համար այդքան էլ հետաքրքիր չլինի, բայց ստիպված եմ ուղղակի անդրադառնալ, անգամ ինձ արդեն հետաքրքիր չի, բայց միևնույն է, մարդիկ գրում են, հարցնում են, ասում են։ Ասեմ հետևյալը, վերջին շրջանում, երեք թե առաջին օրը, չգիտեմ, ինձ ուղարկեցին վիդեո տարբերակը, բոլորիս հայտնի մի մարդ, արդեն հենց ուղիղ եթերներով հայտնի, կներեք, եթե ես անուն այդքան էլ լավ չգիտեմ, որովհետև այդքան էլ չեմ հետևել իր լայֆերին, խնդրում եմ ինձ ուղղուցեք, որպեսզի տվյալ մարդուն վիրավորած չլինեմ, որովհետև անազգանունը իսկապես լավ չեմ հիշում։ Ընդունված է նրան դոգ ասել, իր ազգական անունն այդպիսին, դա նույնպես նորմալ եմ համարում, որովհետև մեր հայաստանյան իրականության մեջ ընդհանրապես կա, որ ազգական անունով մարդուն դիմում են, ինչքան, եթե չեմ սխալվում, Վարդան Ղուկասյան, եթե անուն ազգանունը սխալ եմ ասում, Վարդան Ղուկասյան, շնորհակալություն, Ավետ ջան։ Խոսքս հիմա կփորձեմ իրեն ուղղել ու դրանից հետո արդեն կշարունակենք մեր երկխոսությունը։ Հարգելի Վարդան Ղուկասյան, ուրեմն ասեմ, որ ինձ ուղարկել էին մի տեսանյութ, որտեղ որ իմ տարածած ֆոտոյի մասին էիք խոսում ու խորհուրդ էիք տալիս, թե ինչպես կարելի անել կամ սովորեցնում էիք, որ երկուսն էլ հայ են, չի կարելի նման բան։ Ես նորմալ եմ վերաբերվում դրան, որ դուք փորձում եք արձագանքել, ես ինքս էլ արձագանքում եմ, հույս ունենալով, որ դուք էլ նորմալ կանդրադառնաք, կվերաբերվեք դրան։ Ուրեմն ասեմ հետևյալը, ես չգիտեմ ձեր սրտացավությունը կոնկրետ ջիվանի կամ սևակի պարագայում որտեղ է կայանում, ես ինքս այո համարում եմ, որ երկուսն էլ հայ են ու կարող են հանգիստ ճաշել, ընթրել ինչ-որ վայրում, ուղղակի երևի դուք լավ տեղեկացված չեք կամ այդ ժամանակ էլ լավ տեղեկացված չեք եղել, ուրեմն ամեն բան սկսվել է այդ նկարի հետ կապված, պատմությունը հետևյալն է, նախ այդ շրջանում բավականին բարդ էր դատարանների առաջ, այստեղ չեք եղել, չգիտեք, ու և տրամադրությունները, և շփումները, ընդհանրապես, երբ որ մի բանից խոսում ենք, պետք է տեղափոխվենք տվյալ ժամանակահատված, հույս ունեմ, որ դուք նույնպես այդպես եք կարծում։ Ես այսօր նորմալ եմ նայում դրան, այդ օրը նորմալ չեմ նայել դրան, որովհետև և սևակին լավ ճանաչելով, իր խոսքի կուլտուրան նույնպես լավ իմանալով, և ջիվանին նոր է ճանաչում, ինչ որ այնպես չի, որ երկար շփվել եմ, ամեն դեպքում տրամադրությունները այնպիսին չէին, որ կարող էր նման բան տեղի ունենալ, ու հետագայում էլ նայելով նույն ջիվանի գործունեությունը, ինձ համար շատ բաներ պարզ է, գիտեք, ես շատ բաներ գիտեմ, չեմ ուզում բարձրաձայնել, մենակ մի բանի համար, ընդհանրապես այն մարդիկ, ովքեր որ Արցախում առաջնագծում եղել են, թեկուզ մեկ ժամ, ես բավականին նուրբ եմ փորձում անդրադառնալ, որովհետև գաղափարները կարող են լինել տարբեր, բայց եթե եղել են առաջնագծում, ես արդեն ուզեմ, թե չուզեմ, որոշակի հարգանք պիտի պահպանեմ դրա շուրջ, ու կարծում եմ նույնը նաև իմ հանդեպ, որը որ վերջերս բավականին շատ ոտնահարվում է, հույս ունեմ մի օր էլ դրանք անդրադառնանք, եթե կողմնապահության խնդրի չկա, ու իսկապես հայ լինելու խնդիրը։ Ուրեմն ասեմ, որ այդ խոսակցությունները, չգիտեմ ինչի սկսել է հենց ջիվանը, ես ինչ-որ խոսակցություն սկսելու խնդիր չեմ ունեցել, մարդուն ուղղակիորեն ուղղակի վերցնելու, սևացնելու խնդիր չեմ ունեցել, առավել ևս ձեր ասաց երիտասարդին, չգիտեմ ինչ մեղու էր իրան գծել, որոշեց մի օր հանկարծ խոսել իմ մասին ու վատը, մենակ նրա համար, որ ես
Որոշել եմ իմ իրավունքնա դա, դուք այն երկրում եք ապրում, որ պիտի որ ինձ ճիշտ հասկանաք, որովհետև այդտեղ իրավունքները ամենաբարձր գագաթնակետին են գտնվում։ Ես եղել եմ այդ երկրում, նույնպես տեսել եմ դա։ Ես իրավունք ունեմ, չէ՞, ընտրել ինձ համար քաղաքական, եթե որոշում եմ մտնել քաղաքականության մեջ, ընտրել ինձ համար որոշակի կուսակցություն, որը որ գաղափարներ է ներկայացնում։ Ես մտել եմ կուսակցություն, որից որ ինքը մեղվել է, միարթայնացել է, չգիտեմ ինչի, անկեղծ չգիտեմ ինչի։ Ու շատերը կան, որ ասում են, ահա, ուրեմն դու դրա համար էիր խոսում, որպեսզի մտնես կուսակցություն։ Գիտեք, կուսակցություն մտնելու համար պարտադիր չի լայֆերով շատ խոսել, չգիտեմ ինչեր ասել։ Ես իմ գաղափարների մտքերը իմ տեսածն եմ արտահայտվել, իմ պատկերացումները։ Մեծ մասը կարող է ճիշտ են, կարող է սխալ, չգիտեմ։ Ես կիսվում եմ իմ հայազգի հետ, իմ ընկերների հետ, մարդկանց հետ, ովքեր որ կառաջարկեն հետաքրքիր այլ ուղություններ, կմտածենք դրա շուրջ, եթե դա պետականամետ ուղություններ լինեն։ Ու եկել եմ մի օրեն եզրահանգման, որ ես պիտի լինեմ քաղաքացիական պայմանագիր կուսակցությունում, դա իմ իրավունքն է։ Չգիտեմ ինչի, մարդիկ դա ծանր դարան։ Ու լինելով կուսակցության մեջ, նաև ընտրվեցի խորհրդի անդամ, դա վատ բան չի, նորմալ բան է, հատկապես եթե աշխատանքը հասարակական հիմունքներով է, հասկանում եք հասարակական հիմունքները, որն ամբողջովին անվճար վազվզում ենք այս կողմ են կողմ։ Եթե կան մարդիկ, մեր տվում նույն ջիվանը, որ դա աշխատներ են կալել, չգիտեմ, խնդրեմ, համեցեք, կարող եք, եթե կան մարդիկ, որ վստահ են կարող են անել ավելին, ես սիրով տեղս կզիջեմ, այսպես թե այնպես իմ ժամանակը այնքան չի բավարարում, ես կխնդրեմ, որպես ես ընթացքում ինձ չզանգեք, հարգելի լիներս, դա խանգարում։ Որոշեցին, որ ես մտել եմ կուսակցություն ու պաշտոն եմ ստացել, մի խոսքով չգիտեմ, ինչից էին նեղու, ես այդպես էլ մինչև այսօր չեմ հասկանում։ Ու սկսեցին վիրավորել, տրորել իմ անցած ճանապարհը, ինչի արդյունքում ես անգամ այդ դեպքում կապնվեցի Ջիվանի հետ, նույն երիտասարդի հետ, ձեր ասածով, խնդրեցի, որպեսի ներողություն կապը ընդհատվեց, հիմա կա կապը, խնդրեմ արձագանքեք, որպեսի շարունակենք։ Ոնց որտեք, մի խոսքով առաջարկեցի հանդիպենք, հասկանանք ինչ է եղել, անգամ այն դեպքում, երբ որ խիստ վիրավորական էր արտահայտվել, միևնույն է, անգամի մեջում գրեցի, որ խնդրում եմ հանկարծ չվիրավորել մարդուն, մինչև տեսնենք ինչ է եղել, խոստացավ կհանդիպենք, չհանդիպեցինք, զանգեցի, ասեցի ինչի չենք հանդիպում, մարդը ասեց, որ չի կարող գալ, որ խնդիրներ կան ճանապարհը ծախսի հետ, առաջարկեցի անգամ տաքսիով դիմավորեմ ճանապարհը, դե էլ ինչ անեմ, ասենք, որովհետև Ֆիզուլիում մենք մի քանի օր իրար տեսել ենք, ամեն դեպքում մի երկու պոստ են կողմ աղը, որոշել է, որ ինքը արել է ավելին, քան ինչ-որ մեկը, չգիտեմ, իր որոշելիքն է, իր պատկերացումն է, բայց մեր պոստ շուտ էր գալիս, գնում, հյուրասիրում ենք, հրավիրում ենք, մի հացով կիսվել ենք, մի ջրով կիսվել ենք, տղերքին ծանոթացրել եմ որպես ինձ մտերիմ մարդ, իմիջիայլս տղերքը նույնպես չեն կարողանում հասկանալ, ես ինչ ասում, գնա ջանդուր ներկայացնում էր, որ մտերիմ մարդա, բայց ոնց որ սենց, մի խոսքով, այդպես էլ չեկավ հանդիպման, ես ուզում էի մոռանայի, դա ասում լավ, դե մի օր ոնց չլինի կհանդիպենք, կզրուցենք։ Հետո հայտնվեցին մի քանի փսլինքներ, որոնք որոշեցին, որ իմ լռությունը թուլության նշան կարող է լինի, ովքեր որ էշեշ դուրս էին տալիս, մի խոսքով դրանց ընդհանրապես չեմ ուզում անդրադառնալ, բայց մտնելով, նայելով ով են, ինչ են իրենցից ներկայացնում, տեսա, որ լայֆեր ունեն մեն Ջիվանի հետ։ Հետո տեսա, ինչ որ Ջիվանը սկսում ավելի շատ տականալ իմ հանդեպ, ինչ որ արդեն ոնց որ մեկը ասաց, նրան այ իրա վրա աշխատ այն բզբզը, ուղիղ դեղը, ես ընդհանրապես նա ինձ համար կամ եղած, կամ չեղած մի հաշիվ ա, ու իրա նման շատերը,
Ու արեցի հայտարարություն, որ որոշ փոստլինքներ անհնստանալով ցանկանում են աուդիտորիա հավաքել։ Իսկ եթե այդպես է, ջիվան, քեզ էլ սպասում եմ այն օրվանից, կարող ես համբերությանս համար շնորհակալություն չհայտնել։ Նա որոշեց այս ամեն ինչը ուրանա, ու մի հատ էլ տենց ավելի ոգեշունչ լայֆ ունենա։ Ինչից հետո ես ինքս բարկացա, ու շատերը, քանի որ կան, թե կարծում են ինքը այդպես հեղափոխության պաշտպանողը, որոշեցի առաջին քայլը անել ցուցադրելու, որ այդքան էլ ամեն ինչ այդպես չի, բայց հավատացնում եմ, որ առաջինից հետո մի 10 քայլ կա, եթե այդ տեմպերով շարունակի, բայց չեմ էլ ուզում մյուս կողմից շատ վիրավորել նրան, որովհետև ամեն դեպքում էլ եմ կրկնում, նա առաջնագծում, ես նրան մի շաբաթ 10 օր, ինչքան որ եղել եմ Ֆիզուլի հատվածում, հիմա չեմ հիշում քանի օր էր, եթե տենց օրերը կարևոր լինեն, իհարկե կարող եմ նաև հիշել, այդ մի քանի օրը իրար տեսել ենք, բայց ես այդ ժամանակ արդեն եկել էի Ջաբրայելի կողմերից։ Մի խոսքով, նա փորձում էր վարկաբեկեր այն, ինչ որ ինձ համար բավականին կարևոր է, հասկանում եք, բավականին կարևոր է, չի կարելի արժե զրկել այդ ամեն ինչ, ես ինքս չեմ արժե զրկում ու չեմ ուզում, որ նույնը անեն մյուսները, որովհետև այդ ամեն ինչը ազդում է հենց մեր երկրի ներսի վրա։ Հարգելի Վարդան Ղուկասյան, ես պատմությունը ինչի պատմեցի, ինքը ավելի մանրամասն է, բայց մեր հետևորդներին էլ չեմ ուզում ձանձրացնել։ Այո, կարող են մարդիկ ճաշել, էլի եմ ասում, բայց գոյություն ունեն ժամանակներ, երբ որ, ասենք օրինակ, եթե ես այսօր տեսնեմ Վազգեն Մանուկյանին միտինգից հետո Նիկոլ Փաշինյանի հետ ճաշելուց, շատ մտերմիկ շփման մեջ, հավատացեք, երկուսի վրա էլ կբարկանամ։ Այդպես չի կարող լինել, բայց եթե մի օր ես ամեն ինչը հարթովի ու տեսնեմ նրանց իրար հետ ճաշելուց, ես կվերաբերվեմ նորմալ։ Այսինքն, գոյություն ունեն ժամանակահատվածներ, որի միջոցով պետք է նայել այդ ամեն ինչին։ Չեն կարող այսօր պատահաբար Նիկոլ Փաշինյանն ու Վազգեն Մանուկյանը կամ Ռոբերտ Քոչարյանը միտեղ հանգիստ նստած, առանց ինչ-որ կարևոր տրամադրությունների, առանց գալուց մտնել, իրենց համար ինչ-որ լավ օր անցկացնելուց լինեն, բայց երկուսն էլ հայ են, չէ՞, ասես։ Հետո իմացա, որ Սևակն էլ ահագին երևի իր մեջ շատ բաներ գցել բռնելը, Սևակի հանդեպ էլ շատ բան չունա, ոչինչ չունա։ Եթե ուզում եք իմանաք, այս պահի դրությամբ անգամ ջիվանի հանդեպ նույնպես ոչինչ չունի։ Ես պես ոխակալ, քենակալ մարդ չեմ, բայց կուզեմ, որ հանկարծ չափերը չանցնեն։ Այդ դուք ինքներդ, հարգելի Վարդան Ղուկասյան, ունեք մեծ աուդիտորիա, ձեզ լսում են շատերը, ուղղակի որպես ժամաց անցկացնելու շատերը ձեր ընդհանուր առմամբ ձեր խոսքի մեջ, ինչքան էլ որ 18 պլյուս է, ամեն դեպքում հումորային գույներ կան, շատերը հենց դրա համար են դիտում, շատերը լուրջ են վերաբերվում, ծանր են մտորում, չգիտեմ, ու ձեր աուդիտորիան դուք, բայց կանտրեմ հենց խորհուրդներ չտակ, որովհետև ես էլ ունեմ իմ կարծիքը ձեր հանդեպ, ամեն մեկս էլ կարծիք հայտնելու, կարծիք կազմելու իրավունք ունենք բնականաբար, բայց ես հիմա Հայաստանում եմ, ու ես պայքարում եմ իմ վաղվա համար, պայքարում եմ ոչ միայն լայֆերի միջոցով, այլ նաև գործով, կյանքս դրա մեջ դրած լինելով։ Այ մի խնդրանք ունեմ ձեզ, իսկապես մեծ խնդրանք ունեմ, որպես միասնականություն, միասնական թիկունք, միասնական հանրություն, ես քայլ եմ արել ու դիմել եմ հանրությանը, անկախ իրենց գաղափարական մոտեցումներից, առանց անկախ իրենց սիմպաթիաներից ու անտիպաթիաներից, ոգևորելու համար մեր զինվորին և օգտակար լինելու համար մեր բանակին մի հատ բուլդոզեր առնենք, որը որ նոր սահմանագծում, որը որ ավելացել է մեր երկրին,
Շրջանակներում իմ կարծիքով դուք շատ լավ հասկանում եք ինչի մասին է խոսքը, ճանապարհներ այդտեղ չկան, ճանապարհներ է պետք բացել, չգիտեմ պետությունը ինչ է տրամադրում, ինչ չէ, բայց ես առաջարկում եմ, որ անկախ ամեն ինչից տրամադրում է, թե չէ, մենք որպես հանրություն օգտակար լինենք ու դա լավ կոգևորի թե մեզ թիկունքում այս տրամադրությունները սփոփելու համար որոշակի օրեն, եւ թե այս պահին մեր զինվորին ու կամավորին, ովքեր որ կարծում են, որ իրենց թիկունքը թույլ է, խնդրեմ, որպեսզի հնարավորության դեպքում, եթե կարող եք 1 եվրոից սկսած ներդրում ունենալ, իմ էջում կա հաշվե համարները, որը որ հիանալի օրինակ կլիներ միասնականության, անկախ մեր գաղափարական տարբերություններից։ Չէ՞ որ այդ բուլդուզերը ես չեմ առնում, այդ բուլդուզերը առաջարկում եմ մենք գնենք ու տանենք, իսկ քանի որ ես հաճախ եմ լինում առաջնագծում, ես պահին էլ գնում գալիս եմ սահման, գիտեմ, որ այս ամենակարևորը ճիշտ է, բավականին թանկ է ու այս վիճակում աշխարհում համաճարակ բոլորիս մոտ բարդ կենցաղային իրավիճակ, կարծում եմ, որ այդ բուլդուզերը մի փոքր ամբիցիոս ծրագիր է, որովհետև մեծ գումար է, բայց ամեն դեպքում դա բոլորս ենք ներդնում ու բոլորս ենք անում, ոչ թե ես։ Խնդրեմ, եթե գտնում եք դա նորմալ, ու գիտեմ, որ ամենաառաջնային կարևոր բանը այս պահին դա է, իհարկե կարևոր բաներ կան, այս ամսի 24-ին էլի տղերք են բարձրանում դիրքեր, սիգարետի խնդիրներ կան, տաք նասկիների խնդիրներ կան, շատ խնդիրներ կան, բայց չեմ ուզում արամացնել, բայց ամեն դեպքում ես ամեն ինչ առաջնահերթ եմ, ես ամեն ինչից առաջնահերթ դասում եմ բուլդուզերի գործում։ Առաջարկում եմ ձեզ միանալ ու ձեր աուդիտորիային նույնպես կոչանել, եթե իսկապես, չեմ ուզում կասկածեմ, բայց եթե իսկապես ձեր մտադրությունները ազնիվ են պետությանը օգտակար լինելու համար, են առաջարկում եմ մասնակցություն ունենալ, կամ գոնե եթե չեք կարող ամեն դեպքում աուդիտորիային դիմել, թող իրենք հնարավորության դեպքում հավաքվեն այդ գաղափարի շուրջ, հաշվե համարները դոլարով, եվրոյով, ռուսականով եւ դրամով, չորսն էլ իմ էջում կա, դժվար չի գտնել, եթե կլինեն դժվարություններ, կարող եք անձնական նամակով գրել եւ ես ավելի մատչելի կերպով կներկայացնեմ դա։ Շնորհակալություն, եթե վստահ եմ, որ այնքան ինչքան որ ինձ էին ուղարկել, այդքան էլ ձեզ կուղարկեմ, որ ես որոշակի կերպով փորձել եմ պատասխանել։ Ու դուք ձեր մասնակցությունը կունենաք, որ անձնական նամակով եմ ինձ հետ կապվել, այո, երկուսն էլ հայ են, սա այսպես ենք մի կողմ, եթե կլինեն էլի հարցեր, պատրաստ եմ պատասխանել հարգելիս, իհարկե ես չեմ ցանկանում, որպեսզի սրանից ավելի խորը գնա, ինձ համար դա անդուր է, վատ բան անելու փոխարեն կարելի է շատ լավ բաներ անել, որտեղ ես ձեզ հետ համաձայն եմ, ինձ էլ ձեզ էլ կան և սիրողներ, և չսիրողներ, բայց սա չի հարցը, մենք փորձենք ավելի կորեկտ շփվել։ Հիմա ժողովուրդ ջան, ես ամեն ինչը դնենք մի կողմ, մի փոքր առաջ գնանք, ուրեմն երեք Հայաստանում, Երևանում մի քանի հոգու ոստիկանությունը բերման ենթարկեց ֆեյքատերերից կամ ֆեյքերի հետևում կանգնած մարդկանցից, ուրեմն կա մի էջ, այո, Գագիկ Սողոմոնյան, Սողոմոնյան, եթե չեմ սխալվում, մի աննասուն էջ, որը որ չի կարա, չեմ կարծում, որ չեմ ուզում հավատամ, իհարկե ես գիտեմ, թե ովքեր կարող են լինել նրա հետ կանգնել, բայց մինչև որ չեմ ուզում հավատամ, որ դա հայ էջ կլինի, որովհետև այն թույն ու թարախ, այն անմասսունությունն է, այն ստեր, այն հիմարություն, այն կեղտոտ կերպարը, որ ներկայացնում է այդ էջը, չեմ կարծում, որ որևից է նորմալ մի մարդու սրտով կլինի, եթե կան մարդիկ, ում որ դա դուր է գալիս ու լայքում են, ուրեմն իրանք պակաս աննասուն
վիժվածքներ չեն, բայց դա դնենք մի կողմ։ Այդուհանդերձ ես ոստիկանության էլ ԱԱԾ-ին էլ ասեմ հետևյալը. Անձամբ ես եթե երբ որ կիմանամ, որ կոնկրետ այդ էջի հետևում կանգնած մարդը ձերբակալված է, ես ինքս պատրաստ եմ նախ մոտենալ հիմնարկություն, բայց եթե հանկարծ այդ էջի տիրոջը բռնեն ու որոշեն բաց թողնեն, ասեմ, որ ինձ չեն կարողանա բռնել այդ դեպքում։ Հենց որ ես իմանամ ով է հետևում կանգնած կոնկրետ, ինձ էլ չեք կարող բռնել, եթե հանկարծ բաց թողնեք։ Նման մարդիկ, նման անձիկ, այդպես մարդկանց մասին շատ ենք խոսացել, որ հանրության մեջ ինչ տիպի թույն ու թարախ են ներարկում, հարցը այստեղ այն չի, որ ինձ էլ անդրադարձել է մի քանի անգամ ու իմ ընտանիքին, հարցը դա չի, ու ինձ իմ ընտանիքին անդրադարձողներին ես համապատասխան կերպով փորձում եմ հակադարձել, մինչև որ ձեռքս կընկնեն, բայց այն իր գործունեությունն է հենց հարցը բոլորի հանդեպ, սա է խնդիրը։ Ու եթե կան աննորմալ էակներ ես աշխարհում, ովքեր որ դա նորմալ կա համար, խնդրում եմ, հազար ներողություն ժողովրդ, խնդրում եմ, ձեզ սիկտիր եղեք այս երկրից, ձեզ գիժանոց տանելու չի, բուժելու չի, հասկանեք, որովհետև գիժը նույնպես մարդ է, ով բուժման կարիք ունի, դուք այլանդակ նպատակային դավաճաններ եք, ես չգիտեմ ինչ կարելի ասել։ Այո, հանրությանը թույն ու թարախ ներարկող ցանկացած մեկը, դիտավորյալ թույն ու թարախ ներարկող ցանկացած մեկը դավաճանի հավասար մարդ է։ Սա էսպես, հետո շատ եմ ուզում ինձանից իմանալ Սերժ Սարգսյանի հարցազրույցին եմ ուզում, ես չեմ ուզում այդ հարցազրույցին անդրադառնալ, Սերժ Սարգսյանի մասին իմ կարծիքը թե խոսքով, թե գործով միշտ ասել եմ, որ նա ինչ է, բայց հիմիկվա լրատվականները մատիտ փաթաթան ունեն սարքել Կլուբնիկի թեման, Սերժ Սարգսյան ու Կլուբնիկի մակարդակի բանակի հարցը լուծում, ուրեմն լսիր, մեծ ազգի փոքրիկ ներկայացուցիչ, Կլուբնիկի մակարդակը հիմա ասեմ որն է, նախ չգիտեմ ինչ ես մեղվում, որ մեր զինվորը բավական կալորիական ուտեստներով էր սնվում, այստեղ մեկա ձեր թերկությունը արեցինք, վայի սեղակ այդ հացին, բայց այն ուտեստը, որը ճաշում էր, ընտրում էր, նախաճաշում էր մեր զինվորը, նույն գինն էին ստացվում, Կլուբնիկը ներառյալ, նույն գինն էին ստացվում, երբ որ դուք բլղուր էիք մենակ տալիս զինվորին, չգիտեմ, անկապ ուտեստներով է, ու եթե կարելի է դրան ուտեստ համարել, զինվորի մեջ, երիտասարդ տղայի օրգանիզմի մեջ հազար ու մի պահանջներ էիք առաջացնում ձեր չտալով, ու դրա հետ համեմատած ինքը նույն գինն էր, դա հիմա լավ էր թե վատ, ինչ աշար, դա ընդամենը սննդակարգն էր, որը բարելավվել էր նույն արժեքների մեջ, դուք նեղվում եք դրա մեջ, իր պաշտպաներին նույնպես ես հարցը դիմում եմ, դուք նեղվում եք, որ մեր զինվորը նույն գնի սահմաններում արվելի որակյալ էր իր սննդակարգը, նեղվում եք դրանից, հույս ունեմ կպատասխանեք, այնպես որ ձեր այդ Կլուբնիկի թեման մատի փաթաթան մի սարքեք, տուֆտել ա Սերժը, դուք այդ տուֆտությունը մի դարձրեք խելացի մի բան, դուք ինքներդ էլ գիտեք, որ տուֆտել ա, Նյուզեյմը ընդհանրապես մեռավ իրան պատրելով, մենակ էր մնացել ինչ-որ դաշտում, մեռավ էլ Գյումրիում հանրը հավաք էր, որտեղ ես անցնում էի ու հանդիպեցի ժողովրդին, չկայիք ոչ մեկը, դա հանրություն չէր, չէ, այսինքն հետո հայտնվեցիք, երբ որ մի պրովոկատոր, որը որ ձեր հետ էր ճանապարհել, լրատվական որոշակի միջոցներ, միջոցների ներկայացուցիչներ, այդ պրովոկատորը, երբ որ իր պրովոկացիան արեց, հայտնվեցիք ու սկսեցիք նկարել, գցել, որ տեսեք ինչ է եղել, ինչ այդ որտեղ ենք, ես ընդեղ, եթե չեմ սխալվում, մեկ կամերա եմ տեսել,
դուք իրար մեջ մի կամերայով չեք աշխատում, չէ՞։ Չէ, եթե չունեք, կարող ենք դրան էլ ուշադրություն դարձնել, փորձել օգտակար լինել, որ ունենաք։ Դուք ասեք, մի նեղվեք։ Թե հարկավոր չէր, թե ձեր հետ եկած պրովոկատորին պիտի նկարեիք։ Իսկ երեք ինչ էր, կարելի է իմանալ։ Բոլորը տեղում էիք, ոնց որ թե հնարավորինս, բայց տեղում էր նաև մի երիտասարդ, ես այդ վիդեոն տեսա, անգամ եթե չեմ սխալվում, կիսվել եմ իմ մեջում, եթե չեմ մոռացել կիսվել, որ ուզում էր հասկանալ, թե այդ մարդիկ ինչի են եկել։ Ինչի եք եկել, մարդը հարց է տալիս, ասում է, որն է ձեր պահանջը, ոչ չի ուզում պատասխանել։ Հիմա հարց եմ տալիս, եթե միտինգ եք անում ու հանրության, սենց մի հատ սենց հրաշք, հեքիաթային մի հատ երևակայության մեջ են գնենք, եթե միտինգ եք անում, ուզում եք, դուք գիտեք, թե որոշել եք, որ դուք ճիշտ եք, վստահ եք, որ ճիշտ եք, հանրությանը ուզում եք հավաքել, հանրությունը, կայտարի, երիտասարդությունը ներկա, կարող է ասի, ինչի է այնտեղ, կարող է մենք էլ ենք համոզվում, ասում ենք, հա, մարդը ճիշտ է ասում, ստեղ ժողովուրդը ճիշտ է պահանջը ներկայացրել, մենք էլ գնանք միանանք։ Ինչի է կամաչում խոսակ։ Ես գիտեմ, որովհետև դուք արդար չեք, ազնիվ չեք, այնտեղ կան պետական կառույցների ներկայացուցիչներ, ում հետույքին չեն տվել ու հանել, ոնց որ Սերժի ժամանակ կանեին կամ Քոչարյանի ժամանակ կանեին, այլ ասել են, մնա, մաքուր աշխատի, մնա, բայց չէ, կողքից էլ չի ստացվում փողարնել, բարդացել է։ Այդ դրա համար է այդ հավաքույթները, հանրահավաքները։ Շատ բաներ կա ասելու, բայց չեմ ուզում ձանձրացնեմ ձեզ ժողովրդին, այ ուղղակի ես ուզում եմ, որ ամեն ինչը իր տրամաբանության սահմաններում լինի։ Հա, մեկ էլ ասում են, հա, գնացիր Նիկոլին, նախ ես ձեզ ասեմ, կուսակցությունը, գոնե քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը անձ չի ներկայացնում, Նիկոլ Փաշինյանը, այո, կուսակցության անդամը, բայց դա կուսակցությունը, ու կարելի է երևակայությանը զոր տալ ու պատկերացնել, որ կուսակցությունում կան ամենատարբեր մարդիկ, ովքեր որ հավաքված են մեկ գաղափարի շուրջ, ինչ է նշանակում, թե գնացիր Նիկոլի կողքը, դուք գիտեք կուսակցությունում ինչքան հիանալի մարդիկ կա, ինչքան սրտացավ մարդիկ կա, ինչքան նվիրված մարդիկ կան, ովքեր որ ամեն ինչ են ուզում, լինում է, կա և հակառակը, կան մարդիկ, ովքեր որ մի քիչ այն չեն, ոնց որ բոլոր կուսակցություններում մի խոսքով, բայց դա իրանք ցույց չեն տալիս, չէ, որ իրանք այն չէ, դա ժամանակի ընթացքում է պարզվում, այնպես որ ես գիտեմ ես ինչ գաղափարի հետևորդ եմ, գիտեմ ուր եմ գնում, ու ձեր սրտացավությունները կարող եք պահել ձեզ, ձեր ճանապարհին, դա պետք կգա ձեր գնալիք ճանապարհին։ Ժողովուրդ ջան, կներեք, այսպիսով մի փոքր համառոտ կարճ կապեմ, չեմ ուզում շատ ծավալվեմ, բայց ծավալվելու ժամանակներն էլ կգան, հավատացած եղեք, համբուրում եմ բոլորիդ, սիրում եմ ձեզ, ցտեսություն։